Բարձր զարհերուսանկերության եթերում ճանապարհ հաղորդաշարն է, ես Ալիք Հակոբյանն եմ եւ ապրիլի մեր բոլոր թողարկումները ցեղասպանության թեմայի վերաբերյալ են։ Նախ այն մասին, թե ինչ հարցեր են քննարկելու այսօր։ Ավելի քան 1 միլիարդ հետևորդ ամբողջ աշխարհում, ավելին բազմաթիվ երկրների նախագահների համար Հռոմի Պապի հայտարարությունը եւ կոչը ոչ թե ընդունելի, այլ պարզապես հրամայական է։ Ապրիլի 12-ին Վատիկանի Սուրբ Պետրոս տաճարում Հռոմի Ֆրանցիսկոս Պապը մատուցեց պատարագ հայերի ցեղասպանության 100-երորդ տարելիցի կապակցությամբ։ Դա պատմական իրադարձություն էր, մինչդեռ դրանից 2 շաբաթ առաջ Վատիկանում Թուրքիայի դեսպանը Հուրիեթին տված հարցազրույցում ասել էր. «Ես վիժեցրել եմ Հռոմի Պապի այցը Հայաստան և ցեղասպանություն բառի գործածումը»։ Պապը ոչ միայն օգտագործեց ցեղասպանություն տերմինը, այլև միջազգային հանրությանը կոչ արեց ճանաչելու հայոց ցեղասպանությունը։ Եվ ի հիասթափություն նորից թուրքական կողմի Պապը այցելելու է Հայաստան անշուշտ ոչ թե ապրիլի 24-ին, այլ 2016 թվականին, եւ մենք չենք հրավիրել իրեն գալու կոնկրետ ապրիլի 24-ին, սա սխալ ինֆորմացիա է։ Կիսում ենք ձեր ցավը ծաղկեպսակ թուրք քրիստոնյաներից անցնող շաբաթ ծիծեռնակաբերդի հուշահամալիրում տեղի ունեցածը բառացիորեն զարմացնում էր բոլորին։ Թուրքիայում քրիստոնյաներ կան, ավելին, եկել են Հայաստան եւ առաջին անգամ ծիծեռնակաբերդում են։ Ասում են, եկել ենք հայերից ներողություն խնդրելու եւ հաշտվելու նպատակով։ Վստահ են, ձերք ձերքի տված միասնական աղոթքը կօգնի։ Ես Դիարբեքիրից եմ։ Հայ եւ ասորի բազմաթիվ ընկերներ ունեի, բայց նրանք բոլորը հեռացան։ Այնպես կուզեի գտնել նրանց ամուր գրկել ու ասել. «Ներեցեք մեզ, հայեր։ Ներեցեք մեր մեծ պապերին, որ այդպիսի մեծ սխալ են գործել»։ Ամբողջ կյանքում ապրել եմ ցավը սրտումս։ Նայել եմ ընկերներիս աչքերին ու ցավը խեղդել իմ մեջ։ Այն կրակը, որը անվերջ վառվում է ծիծեռնակաբերդի հուշահամալիրում, հույսի կրակ է։ Երբ ես տեսա, իմ մեջ հույս արթնացավ, որ հնարավոր է մոռանալ անցյալն ու հաշտվել։ Ցեղասպանություն Ալլահի անունից այդպես է վերնագրել հոդվածը թուրք մտավորական Սերքան Էնգինը։ Նա գրել է, իսլամը թույլ է տալիս սպանել և բռնաբարել ոչ մուսուլմաններին ու ասել, որ իր նախնիները սպանել են 1.5 միլիոն հայերի։ Հայոց ցեղասպանության ճանաչման և դատապարտման մասին պարբերաբար բարձրաձայնել է նաև Ռագբ Զարաքոլուն։ Հակառակ նրա քաղաքական գործիչ Դողու Փերինչեկը Շվեյցարիայում հայտարարել էր. «Հայերի ցեղասպանությունը կեղծիք է»։ Շվեյցարիայի դատարանը Փերինչեկին մեղավոր ճանաչեց, մինչդեռ մարդու իրավունքի եվրոպական դատարանը հայտարարեց. Շվեյցարիան ոտնահարել է խոսքի ազատության իրավունքը։ Հիմա եվրոպական դատարանում Շվեյցարիան անդեմ Դողու Փերինչեկի հայցն է։ Մինչև դատարանը վճիռ կկայացնի, աշխարհում շարունակվում է ցեղասպանության ճանաչման հաղթարշավը։ Չեխիայի խորհրդարանի պատգամավորների պալատի արտաքին հարաբերությունների կոմիտեն միաձայն ընդունել է հայոց ցեղասպանությունը դատապարտող հայտարարություն, իսկ Չիլիի խորհրդարանը մեկ անգամ ևս դատապարտեց հայոց ցեղասպանությունը։ Չիլին դատապարտող բանաձև ընդունել էր նաև 2007 թվականին։ Եվրախորհրդարանն էլ նոր բանաձևով Թուրքիային կոչ է անում առերեսվել սեփական պատմության հետ, որովհետև 15 թվականին տեղի ունեցածը ցեղասպանություն էր։ Ճանապարհ հաղորդաշարի հյուրերն են Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի Հայկական հարցի և Հայոց ցեղասպանության պատմության բաժնի վարիչ Արմեն Մարուկյան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Արագած Ախոյան, թուրքագետ Ռուբեն Մելքոնյան, Մայրաթոր Սուրբեշմիածնի միաբան Զաքարիա Վարդապետ Բաղումյան։ Սա ճանապարհ հաղորդաշարն է, այժմ ներկայացված թեմաների մասին ըստ կարգի։ Եվ թերևս Վարդապետ, սկսենք Հռոմի Պապի մատուցած պատարագից։ Սա ավելի շատ հոգևոր նշանակություն ուներ, թե քաղաքական ըստ ձեզ։ Անշուշտ պատմական օր էր ապրիլի 12-ը քրիստոնեական աշխարհի համար, որովհետև 1 միլիարդից ավելի հետևորդներ ունեցող քրիստոնեական ամենամեծ եկեղեցու առաջնորդը Ֆրանցիսկոս առաջինը պատարագ մատուցեց, որը յուրահատուկ հարգանքի արտահայտություն էր մեր բյուրավոր նահատակների հիշատակի առջև և հարգանքի արտահայտություն մեր առաքելական Սուրբ Եկեղեցու հանդեպ։ Բնականաբար Հռոմի Պապը լինելով կրոնական առաջնորդ, նաև Վատիկան պետության ղեկավար, նրա ասված յուրաքանչյուր խոսքը և արտահայտությունը պապական իշխանությամբ նշանակություն ունի և կարևոր է յուրաքանչյուր կաթոլիկի համար։ Սա նաև արդարության հաղթանակն էր, որ ևս մեկ անգամ Պապը կրկնեց Հովհաննես Պողոս II-ի ասված խոսքերը դեռևս 2001 թվականին, սակայն այլ ուժ գնությամբ և շեշտադրվածությամբ։ Եվ այս առումով կարևորում եմ, որ Հռոմի Պապի մատուցած պատարակը այդքան լայն արձագանք գտավ նաև տեղեկատվական դաշտում և այն մի տեսակ նաև
մեսիջեր կաթոլիկ երկրներին, որոնք դերևս չեն ճանաչել եւ չեն դատապարտել հայոց ցեղասպանությունը։ Պարոն Մարուկյան, խնդրում եմ ձեր տեսակետը ներկայացրեք, արդյոք Ռոմի Պապի մատուցած պատարագը իսկապես կունենա այսպես շարունակական քաղաքական հետևանք կաթոլիկ աշխարհում, թե ոչ։ Իսկապես սա լուրջ քայլ էր, որ տեղի ունեցավ Ֆրանցիսկ առաջինի մատուցած պատարագի հետ կապված, բայց ճիշտ նշվեց, որ սա առաջին անգամը չէր, երբ Ռոմի Պապերը անդրադարձ են կատարում հայոց ցեղասպանության հարցին, նշվեց, որ արդեն Հովհաննես Պողոս II-ը 2001 թվականին Ծիծեռնակաբերդում մատուցած պատարագի ժամանակ նման հիշատակում է արել, ես ցանկանայի հիշատակել նաև 1915 թվականին Բենեդիկտոս 15-րդ Պապի նամակը Մեհմեդ ուրեմն սուլթանին, որտեղ նա կոչ էր անում դադարեցնել հայերի զանգվածային կոտորածները, ուրեմն սուլթանին համարելով հոգևոր առաջնորդ Օսմանյան կայսրության եւ որպես հոգևոր առաջնորդի էր ստեղծան նա դիմում, բայց ըստ ամենայնի եւ եթե մենք տեսնում ենք քայլերը, որոնք հաջորդեցին Ֆրանցիսկ առաջինի, Ֆրանցիսկոս առաջինի պատարագին, տեսնում ենք, որ իսկապես թե ուրեմն Չեխիայի ընդունած բանաձևը որոշակի ազդվեց այս գործընթացից եւ անշուշտ նաեւ Եվրախորհրդարանի քննարկումներում մեծամասնությունը պատգամավորների շատ վրդովված էր հատկապես Էրդողանի հայտարարություններից, որոնք ուղղված էին Ֆրանցիսկոս Պապի դեմ, եւ յուրաքանչյուրը իր պարտն էր համարում ընդգծել, որ Էրդողանի այդ ցինիկ արտահայտությունը, որը վիրավորում է կաթոլիկ աշխարհի փաստորեն առաջնորդի, չի կարելի ներել եւ հանդուրժել այդ վերաբերմունքը, նույնիսկ եթե չեմ սխալվում, Իտալիայի ներկայացուցիչներից մեկը ասաց, որ դա մաֆիոս ինչ-որ գործելավոչ է, որ ուրեմն շանտաժի կամ սպառնալիքի այդ լեզուն, որով խոսում է այսօր Թուրքիայի Հանրապետության նախագահը։ Շատ բարի, պարոն Օխանյան, ներկայացրեք ձեր տեսակետը, խնդրեմ, պետք է սպասել, որ շարունակություն պիտի տեսնենք, որտեղ պարոն Մարուկյանը ըստ էության պայմանավորեց որոշակի քաղաքական, հա, այսպես դաշտում կայացված որոշումները պատարագի հետ։ Ես ուրեմն կուզենամ ասեմ իմ տեսակետը, ես կարծում եմ, որ շատ կարևոր էր պատմական այն առումով, որ իսկապես Վերջի վերջո քրիստոնյա աշխարհը հասկացա ոչ միայն կաթոլիկները, այլ նաև ուղղափառները, եկեք ընդհանրապես վերցնենք քրիստոնյա աշխարհը, պիտի հասկանա մի բան, որ հայազգը, ընդհանրապես Հայաստանը, պատմական մեր Հայաստանը եղել է հարավային դարպասը քրիստոնեության եւ միշտ իր պատմության ընթացքում տուժվել է միայն նրա համար, որ ինքը եղել է առաջի քրիստոնյա պետությունը։ Եվ այդ բոլոր ցավերը, բոլոր փորձությունները պատմական վերցնելով իր վրա կարողացել է դիմակայել եւ կարողացել է ինչու՞ չէ նաեւ փրկել, հա, շատ հաճախ փրկել դեպի, ասենք, Եվրոպա կամ ասենք դեպի հյուսիսային երկրագնդի բոլոր մայրցամաքները եւ հատվածները, ամեն ինչ վերցնելով որպես բուֆերային զոնա իր վրա։ Եվ շատ եմ կարևորում, իսկապես ինձ համար պատմական էր, եւ կարծում եմ, որ այստեղ միայն չպիտի բավարարվել աշխարհի կաթոլիկ երկրների կամ ընդհանրապես ցեղասպանություն ճանաչած երկրներով, այլ ժամանակն է, որպեսզի մենք գործի անցնենք ոչ ոք մեր փոխարեն չի դա անելու, հա, նպաստելու ցեղասպանության ճանաչման եւ հետևանքների վերացման խնդրի վրա, այնպես որ իմ կարծիքը կամաց-կամաց հասկանում են ինչ է կատարվել։ Շատ բարի, պարոն Մելքոնյան, ձեր տեսակետը ներկայացրեք, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ ինչպես այսօր ասաց, Ռոմի Պապը եւ հոգեոր եւ քաղաքական առաջնորդ է, եւ նրա հայտարարությունը միևնույն ժամանակ եւ կրոնական եւ քաղաքական դաշտերում նշանակություն ունի։ Այն դրանով է պայմանավորված Թուրքիայի այսպես հիստերիկ արձագանքը, չնայած որ սկզբից, երբ Թուրքիայի դեսպանը մեծ, ուրեմն, ամպագորգոր խոստումներ էր տալիս, եւ արդեն ապրիլի 12-ին մոտ թուրքական քարոշչա մեքենան եւ մամուլը նկան փորձում էր ներկայացնել, որ Ռոմի Պապը կրոնական գործի չէ եւ նրա հայտարարությունն էլ եկեղեցու պատերից այն կողմ դուրս չի գալու եւ նշանակություն չի ունենալու, սակայն տեսանք, որ անմիջապես հայտարարությունից հետո Ռոմի Պապին սկսեցին արձագանքել թուրքական եւ քաղաքական ամբողջ վերնախավը, բայց որպես իրենց նախորդ այսպես խոստումին դեր լինեն, նրանք նաև ասպարես տրամադրեցին մուսուլման հոգևորականներին, մասնավորապես Թուրքիայի կրոնական հարցերով պատասխանատուին, որ իբրև թե հավասարը հավասարի, որպես կրոնական գործիչ մեղադրեց Ռոմի Պապին կրոնական հակաիսլամական քարոշչություն անելու։ Ես կարծում եմ, որ
Այս ամենի մեջ ամենակարևորը այն է, որ Հռոմի Պապը հստակ մի նոր սանդղակ դրեց։ Երբ որ բախվում են ռեալ քաղաքական շահերը և համամարտկային արժեքներն ու չափանիշներն ու չափորոշիչները, Հռոմի Պապը իր քայլով ցույց տվեց, որ աշխարհը պետք է նախապատվություն տա համամարտկային արժեքներին, անկախ կրոնական դավանանքային պատկանելությունից։ Եվ սրանով նաև հստակ օրինակ ծառայեց տա աշխարհի համար, քանի որ Վատիկանը ինքը լինելով պետություն, ունենալով քաղաքական շահեր Թուրքիայի հետ, դրանք ստորադասեց և հավատարիմ մնաց իր դավանած արժեքներին, և ավելի կարևորը Հռոմի Պապի հաջորդ օրը արած հայտարարությունը նաև, պատասխանելով թուրքական հոխորտանքներին և վիրավորանքներին, հիշենք, որ Էրդողանը նրան զգուշացրեց, քննադատեց և զգուշացրեց, Պապը հայտարարեց, որ յուրաքանչյուր մարդու և հատկապես կրոնական գործչի պարտքն է իրերը կոչել իրենց անունով և չծածկել հակամարտկային ոչրագործություններ, այսինքն մեկ օր անց են Պապը հայտարարեց իր վճռականությունը հայոց ցեղասպանությունը անվանել իրավական տերմինով և կոչ անել աշխարհին։ Եվ նաև այստեղ կարևորում եմ, ինչպես նշվեց, որ Պապը միլիարդից ավել հետևորդներ ունի, կաթոլիկ աշխարհի հովապետն է, սա նաև յուրահատուկ մի մեսիջ էր ոչ միայն աշխարհին, այլև առաջին հերթին իր հոտին, եթե կարելի ասել, որի հովապետն է ինքը, որ սա է չափանիշը, սա է սանդղակը, և հայոց ցեղասպանությունը համամարտկային, համաշխարհային ինչ-որ կատեգորիա է, որի նկատմամբ ամբողջ աշխարհը պետք է ունենա հստակ դիրքորոշում, և չպետք է հայոց ցեղասպանության խնդիրը դարձնել քաղաքական առևտրի առարկա և փորձել այնտեղից դիվիդենդներ շահել։ Ես կարծում եմ, որ Ֆրանցիսկոս Պապը հավատարիմ իր կերպարին և հոգևոր գործչի և քաղաքական գործչի յուրահատուկ մի նոր չափանիշ և չափորոշիչ մտցրեց համաշխարհային պատմության, քաղաքականության և նաև յուրահատուկ կրոնական գործչին հատուկ մի չափանիշ նույնպես մտցրեց։ Շաբայ, Վարդապետ, ասացեք, խնդրեմ, արդյոք ճիշտ է այն կարծիքը, որ Հռոմի կաթոլիկ եկեղեցու հովապետը ըստ էության ամենաազդեցիկ կրոնական գործիչն է ամբողջ մոլորակում, թե ոչ։ Տեսեք, հիմա յուրաքանչյուր կրոնական, յուրաքանչյուր եկեղեցու համար իր հովապետը, իր առաջնորդը ամենակարևորն է և ամենաազդեցիկն է, բայց երբ որ վերցնում ենք քանակի առումը, բնականաբար 1 միլիարդ շուրջ 200 միլիոն հավատացյալներ ունեցող, անդամ ունեցող եկեղեցու առաջնորդը բնականաբար ավելի ազդեցիկի և նրա խոսքը և գործը, որ միան շատ համահունչ է, և ինքը լինելով Պապը խարիզմատիկ անձնավորություն, իսկապես դրեց մեկ այլ սանդղակ, որտեղ որ նշեց, որ արդարությունը ավելի կարևոր է, քան քաղաքական և տնտեսական շահերը, երբ որ նայում ենք Ֆրանցիսկոս Պապի ելույթը, այնտեղ տեսնում ենք, որ նա ոչ միայն այստեղ խոսում է հայոց ցեղասպանության մասին, իբրև 20-րդ դարում տեղի ունեցած առաջին ցեղասպանություն, այլ նաև գլոբալ առումը, որ ցեղասպանությունների դատապարտումը կարևոր է ընդհանրապես համաշխարհային հանրության համար, որպեսզի նմանատիպ դեպքեր այլևս չկրկնվեն, և յուրաքանչյուր պետության նաև ազգի պարտականությունն է դատապարտել այն բոլոր հանցագործությունները, որոնք կատարվում են մարդկության առաջ։ Ես կարծում եմ, որ այս արտահայտությունները, որոնք կատարեց Հռոմի Պապը, շատ կարևոր են մեզ համար, և մենք մեր շնորհակալությունը և երախտագիտությունն ենք հայտնում մեր կաթոլիկ եղբայրների և այն բոլոր անձանց, որոնց համընդհանուր ջանքերի շնորհիվ իսկապես տեղ ունեցավ այս պատմական և շրջադարձային իրադարձությունը։ Ենթադրելի է նաև, որ նույնիսկ մահմեդական աշխարհը չեմ կարծում, որ անտարբեր է մնում այն հայտարարությունների նկատմամբ, որոնք հնչում են Հռոմի Պապի շուրթերից։ Բնականաբար, որպես ազդեցիկ կերպար։ Անշուշտ, ի վերջո Հռոմի Պապը Ֆրանցիսկոս առաջինը նաև խարիզմատիկ առաջնորդ է, և նա իր կյանքով և գործունեությամբ ցույց է տվել, որ նա մնում է արդարության միշտ կողմնակից։ Չպետք է մոռանալ, որ դեռևս Արգենտինայում եղած ժամանակ, երբ նա Արգենտինայի կաթոլիկ եկեղեցու առաջնորդն էր, նա այն ժամանակ բազմիցս արտահայտվել է այս առիթով և դատապարտել է հայոց ցեղասպանությունը, Օսմանյան Թուրքիային կոչանելով ճանաչելու ցեղասպանությունը։ Եվ մենք տեսանք, որ նաև այս մեկ քայլով նա ցույց տվեց, որ ոչ միայն հավատարիմ է Հովհաննես Պողոս II-ի
այդ գծին, այլ նաև հավատարիմ է իր սկզբունքներին, որովհետև կան ճշմարտություններ, կա արդարություն, որը վեր է ամեն ինչից, եւ եթե ժամանակին դատապարտվեր հայոց ցեղասպանությունը, գուցե նաև չլինեին այլ ցեղասպանություններ եւ մարդկության դեմ ոչռագործություններ։ Շատ բար, պարոն Օխանյան, շատ հաճախ մեր ուշադրությունը բևեռվում է այն թուրք մտավորականների հայտարարությունների վրա, որոնք հատկապես վերջին տարիներին այսպես շատ ակտիվ իրենք հենց քննադատում են իրենց իշխանություններին եւ ասում են, որ ի վերջո պետք է Թուրքիան ուշ թե շուտ առերեսվի սեփական պատմության հետ։ Բայց միևնույն է, այս հայտարարությունները այնքան էլ միանշանակ չեն ընդունվում Հայաստանում եւ շատերը ասում են, որ թուրք մտավորականները, ովքեր հայտարարում են նրանք, անկեղծ են իրենց տեսակետների մեջ, շատերն էլ ասում են, որ սա թուրքական դիվանագիտության մի մասն է, որ նրանք այսպես քողարկված փորձում են աշխարհին ցույց տալ քաղաքակիր Թուրքիայի դեմքը։ Ինչ եք կարծում դուք այս հարցի վերաբերյալ։ Ի վերջո որքան են անկեղծ այդ մտավորականները։ Այսօր մենք պիտի լսենք եւ ընկալենք այն, ինչ որ իրենք ասում են։ Հաճախ շատերը ասում են, մասնագետները ասում են, թե գիտեք ինչ կա, սա խաղ է թուրքական իշխանությունների կողմից, մեզ խաղ են թելադրում նոր խաղի կանոններ եւ այլն եւ այլն։ Այո, կա նման խաղ եւ մենք հասկանում ենք բոլորս, հա, այդ թվում նաեւ մտավորականների անկեղծության ինչ որ չափանիշներ գոյություն ունեն։ Այդ նույն անկեղծ մտավորականը կարող է այստեղ մի բան ասել, գնում ուրիշ տեղ ուրիշ բան է ասում, մենք դա նման բաներ շատ ենք տեսել, բայց չեմ կարծում, որ մեկուսանալ եւ ընդհանրապես, ասենք, անտարբեր մնալը ճիշտ է։ Մենք պիտի կարողանանք նաեւ հասկանալով այդ խաղը տանենք մեր խաղը, որտեղ ուզենք, չուզենք խաղի մեջ ենք։ Ուզենք թե չուզենք, ասեմ, ուզենք թե չուզենք, նա պետք է այդ լինի, հա։ Ինչի՞ չէ, կան անկեղծ մտավորականներ, օրինակ մի դեպք պատմեմ, անցյալ տարի ուրեմն կանաչների միության նախագահ Ուֆու Կուրասը այստեղ էր ապրիլի 24-ին եւ նորից գալու է, մի քանի օրից հետո ինքը գալու է, կարծեմ ելույթ էլ ունի, ուրեմն մեր ֆորումի ժամանակ հրավիրեցին հեռուստաընկերություն եւ նույն հարցը տվեց հաղորդավարը իրեն, արդյոք ասաց, որ դուք եկել եք, այսքան հարցազրույցներ եք տալիս եւ նմանատիպ ասենք ելույթներ եք ունենում, արդյոք դա թուրքական իշխանության, ասենք, կողմից թելադրված ինչ-որ դերասանություն չի, որ դուք այստեղ կատարում եք։ Դե ասաց, եթե գիտեք ինչ կա, եթե մի ուրեմն կուսակցություն, կարծեմ կուսակցություն է, չէ՞, կանաչների միությունը, եւ որի ղեկավարը օֆիցիալ ճանաչել է ցեղասպանությունը հենց Թուրքիայում եւ եկել է այստեղ այսօր այսքան հարցազրույցներ է տալիս եւ ձեր տաղավարում հնչեցնում է իրական, ասենք, իրականության մասին է խոսում, ճշմարտության մասին, եւ ինքն է քննադատում, ասած ուրեմն թող լինի խորամանկություն, ոնց որ դուք կվերնագրեք, հա։ Ամենայն դեպս կարծում եմ, որ քաղաքացիական հասարակության շրջանակներում բավականին լուրջ գործողություններ ունենք անելու եւ գործ ունենք անելու, առանց ժողովրդական դիվանագիտության, առանց միմյանց ճանաչելու ոչինչ չի ստացվի։ Իհարկե բոլորը, ասենք, տեսեք, հրաշալի է եւ պատարակը եւ ասենք դրան հետեւող ցեղասպանություն ճանաչող երկրների քանակի ավելանալը եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ մի հարց տամ, այ բոլորիս կանգնած խոսում ենք, եթե մենք ձեռքերս ծալած նստենք, ինչ է տալու դա մեզ, միմյանց ճնշումներ արտակին, մենք պիտի կարողանանք հենց նույն այդ մարդկանց միջոցով թեկուզ կարողանանք պատրաստել Թուրքիայում քաղաքացիական հասարակությանը, Թուրքիայում բնակվող ցանկացած ուրեմն կազմակերպությանը, որոնք որ իսկապես կիմանան ճշմարտությունը, չէ որ ինչպես մեզ մոտ էր արգելված խորհրդային տարիներին, այն դեպքում նաև կեմալիստական ցինիկ վարչակազմի ամբողջ ընթացքում, 100 տարիների ընթացքում ամեն առավոտյան երեխային դպրոցում կանչում էին եւ նա պիտի արտասաներ, որ ինքը թուրք է, ինքը հպարտ է, ինքը, այո, եւ որ այս երկրի քաղաքացիներ են, եւ դա այդ վայրահատկությունները դաջված են բոլոր սարերի վրա, այսօրվա արևմտյան Հայաստանում կամ այսօրվա սահմաններով Թուրքիայում։ Եվ գիտեք ինչ կա, այդ հոգեբանությամբ ապրած հասարակությունը, որը ունի նման իշխանություն, նրանք շատ զգուշ են, որտեղ նաև իշխանության պահելու խնդիր ունեն։ Դրա համար գիտեք ինչ կա, գալու է մի ժամանակ, որ Թուրքիան խնդրելու է, որ մենք իրենց օգնենք, որպեսզի այդ ծուղակից դուրս գա, լավ, օգնենք, ո՞նց ենք օգնելու, միմիայն քաղաքացիական հասարակության վրա ազդելով, ճշմարտությունը բացատրելով, օրինակ շատ տեղեր հանդիպել ենք շատ մարդկանց, ասում ենք, թե գիտեք ինչ կա, այնպիսի տպավորություն կա ստեղծված ամբողջ Թուրքիայում, որ հայերը որպես, ասենք, ինչ-որ ազգ, որը կորցրել է շատ բան, նաև, ասենք,
հայրենիք է թողել եւ չի ուզում կորցնել բառը օգտագործել այսօր այդ ամենից ելնելով ուժը պատեց հարցակվեց Ղարաբաղի վրա եւ Ղարաբաղը ասենք ինքը գրավեց հա նա չգիտի որ Ղարաբաղը ազատագրել են չեն գրավել հա երբ որ հասկանում են երբ որ մենք խոսում ենք երբ որ բացատրում ենք հա սովորական քաղաքացի նոր հասկանում է ինչ բան է Ղարաբաղը չէ բայց պարոն Օխան պարոն Մելքոնյան կիսում եք արդյոք պարոն Օխանյանը այս լավատեսությունը որ հանրային դիվանագիտությունը կարա այնքան զորեղը գտնվի որ իսկապես հասարակական կարծիք ձևավորի Թուրքիայում եւ արդյոք այս մտավորականների հետ փոխհարաբերությունները բերելու են դրան վստահում եք թե չէ նաեւ որքան գիտեմ այնքան էլ չէ նախ ասեմ որ ասել եմ ձեր հարցից ես իմ կարծիքը չեմ փոխել ես կարծում եմ որ Պարոն Ախյանը ասացը իրոք կարևոր է, որ հանրային դիվանագիտությունը կարևոր դեր ունի հասարակությունների իրար հասկանալու, երկխոսելու, խնդիրները լուծման դաշտ տանելու հարցում, դա անվիճելի է եւ պատմությունը ապացուցել է։ Եվ այս առումով իհարկե թուրք մտավորականության հետ հատկապես այն անկեղծ հատվածի հետ շփումներ ունենալը ինչ խոսք ողջունելի է։ Ես կարծում եմ, որ պարոն Ախյանը մյուս տեսակետը նույնպես ընդունել է, որ մենք չպետք է պարփակվենք եւ իհարկե շփվենք թուրք մտավորականության հետ, թուրք վերլուծաբանների, քաղաքական գործիչների, ուղղակի մենք պետք է ճիշտ մեզ համար գոնե սահմանենք նրանց տեղը, դերը եւ իրենց ունեցած ռեսուրսները։ Ուղղակի թուրքագետի համար շատ հստակ է, թե Թուրքիայում մտավորականության մի տեսակ կա, որին ինչ դերը վերապահված։ Շատ կարճ եթե պատմական էքսկուրս անեմ, ապա Թուրքիայի հիմնադիր Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը իր նախագահական նստավայրում ուներ մի մեծ սեղան, որը կոչվում էր Աթաթուրքի սեղան, որին ամիսը մեկ հրավիրում էր տարբեր մտավորականների, որոնք էլ դարձան պալատական մտավորականներ, բառիսպոն իմաստով տարբեր հարցեր քննարկելու։ Այդ տրադիցիան շարունակվեց ամբողջ Թուրքիայի Հանրապետության պատմության ընթացքում, այսօր էլ այդ սեղանը կա Էրդողանի մոտ, որը անվանվում է Հանրապետության սեղան։ Եվ մենք երբեմն Հայաստանում ընդունում ենք այդ սեղանին միշտ մաս կազմող մտավորականներին, նրանց համարելով իրոք այլախոհներ, նրանց համարելով իրոք հայոց ցեղասպանության ճանաչման համար պայքարողներ։ Մենք պետք է հստակ կարողանանք տարբերակել, որոնք են այն մտավորականները, որոնք ինչպես դուք ձեր խոսքում նշեցիք, մաս են կազմում թուրքական քարոշչության եւ քաղաքականության, եւ որոնք են այն անկեղծները։ Ես չեմ բացառում, որ կան անկեղծ մտավորականներ եւ այս օրերին իրոք շատ հետաքրքիր էր այ պապի հայտարարությունը, նաեւ ինչ որ մի լակմուսի տուղ դարձավ նաև Թուրքիայում մտավորականության առումով այս օրերին, այսօր 3-3 չառաջորը հայտնվեցին նոր ավելի քիչ հայտնի մտավորականներ, հրապարակախոսներ, որոնք տարբեր մամուլի միջոցներում հետարքիր հոդվածներով հանդես եկան։ Եվ այն պալատական մտավորականները այսօր լռում են։ Այսօր այն ում, որ մենք այստեղ փորձում էինք ընդունել գրկաբաց որոշակի շրջանակներ, որոնք նաև այդ գրկաբաց չընդունելը մեր կողմից, կոնկրետ իմ կողմից համարում էին ծայրահեղություն, գավառամտություն եւ այլն, այսօր այդ մտավորականները չկան։ Ինչու չեն արտահայտվում Հռոմի Պապի այս հայտարարության մասին։ Քանի որ թուրքական քարոշչամեքենան այս պահին գտնվում է կաթվածահար վիճակում եւ դեռևս դերաբաժանում չկա։ Այսօր ինչ պետք է ասի։ Այսօր Էթիեն Մահչուպյանը արդեն պարզվեց, որ տարիքը լրացել է եւ պետք է թոշակի ուղարկել։ Այն նույն Էթիեն Մահչուպյանը, որը մեկ ամիս առաջ նշանակվեց Թուրքիայի վարչապետի խորհրդական եւ մեծ շոու արվեց այդ հարցի շուրջ։ Եվ նաեւ այստեղ մի օրինակ բերեմ, որը ցավոք սրտի շատ տարածված չէ մեր մամուլում, շատ կարճ։ Գիտենք, որ Թուրքիայում Էրգենեքոնի դատավարություն է ընթանում այդ ահաբեկչական կազմակերպության եւ այդ դատավարության ժամանակ Անկարայի նախկին թաղապետներից մեկի հարցաքնությունը կա, որը այդ գործով անցնում է որպես կասկածյալ։ Նա 95 թվականին Թուրք երկու մտավորականների հետ, որոնք այսօր էլ այդ շրջանակներից են, Ջենգիզ Չանդարի հետ այցելել էր Հայաստան, նրան ընդունել էր առաջին նախագահը եւ այլն եւ այլն։ Հարցաքնության ժամանակ բառացիորեն մի քանի ամիս առաջ այդ նույն նախկին թաղապետը պատասխանում է. Ինչու եք այցելել Հայաստան? Դե ասում է ամերիկացիները փորձում էին հայ-թուրքական երկխոսություն գտնել, մենք էլ մեզ էլ ասացին, որ այցելենք։ Իսկ ինչու էին ձեզ հետ այդ թուրք մտավորականները, որոնք այսօր էլ ամենաակտիվ են այդ ոլորտում, բառացիորեն
ուրեմն հարցակնության սղագրությունից մեջբերում եմ։ Նրանց ընտրել էր ազգային անվտանգության ծառայությունը եւ գործուղել մեզ հետ։ Այսինքն, եթե մենք ուզում ենք Թուրքիայի ազգային անվտանգության ծառայության գործուղած մտավորականներին ընդունել փառքով, շարունակեն թող ընդունել ընդունողները։ Ինչպես զանազանենք, Պարոն Մելքոնյան, խնդիրը դա է, որ դարձեք թե դեռ Պարոն Մելքոնյան, դերստերի անվտանգությունն էլ բանալի գործողին ներողություններ։ Եվ իվերչայո, ում խնդիրն է սա, որ իվերչում ենք ազգային անվտանգության ծառայություն, որը գուցե պիտի տեղյակ լինի, թե Թուրքիայից ովքեր են Հայաստան եկողները։ Ակնհայտ դեպքում ստացվում է 15 թվականի նույն միամտության, որ վստահում ենք, չէ՞ կարելի։ Վստահում ենք, չի լինի այն, ինչ որ եղավ։ Այսօր էլ տարբեր գործառույթներ ունեն, տարբեր կառույցներ, բայց նաև մասնագետներն էլ ունեն իրենց պատասխանատվության բաժինը։ Եվ ես առանց այսպես համեստության կամ, չգիտեմ, անհամեստության կարող եմ ասել, որ յուրաքանչյուր մասնագետի համար, ով քիչ թե շատ Թուրքիան ճանաչում է, շատ հստակ է իմանալ, շատ հստակ է տեսնել, թե ով որ մտավորականը որ ուժին է ծառայում եւ ինչ նպատակներ ունի։ Ասեք, պարոն Մարուկյան, ձեր ինստիտուտը զբաղվում է այս խնդրով, թե չէ, որտեղ պարոն Մելքոնյանը մասնագետների դաշտ կարծեք, թե ուղարկեց։ Ասեմ, տեսեք, Թուրք մտավորականության հարցի հետ կապված նաև մի հետարքիր լակմուսի թուղթ էլ կա, դա Թուրքիայի քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածն է, տխրահարճակ, որով թրկությունը վիրավորելու համար ցանկացած ոք կարող է ենթարկվել պատասխանատվությամբ։ Այդ հոդվածով պատասխանատվության են ենթարկվել Լուսաուքի հրանտ Դինքը, Զարաքոլուն եւ էլի մի քանի մարդիկ, բայց որոշ ժամանակ առաջ մտավորականներ, ովքեր ներողության արշավ էին կազմակերպել եւ ստորագրահավաք էին, չէ՞, մեսիջեր ուղված, որ մենք հայեր ճանաչում ենք ցեղասպանություն, ներողություն ենք խնդրում, դրանից եւ ոչ մեկը պատասխանատվության չի ենթարկվել այս հոդվածով։ Եվ սա նույնպես, ասենք, որոշակի հանգամանք է եւ հուշում է, թե ինչու մարդիկ, ովքեր որ դրանից առաջ ցեղասպանության մասին բարձրաձայնել են, դրանց հալածել եւ հետապնդում են, մարդիկ, ովքեր ասում են այդ մասին այսօր, չգիտես ինչի, որևէ հետապնդման չեն ենթարկում։ Եվ երկխոսության հետ կապված ես կիսում եմ եւ ուրեմն մեր գործընկերների կարծիքը, որ անշուշտ պետք է աշխատանք տանել Թուրք հասարակության հետ, բայց ես դեմ եմ նրան, որ այդ երկխոսությունը գրի իմիտացիոն բնույթ, որտեղ նման նախադեպ տխրարճակ ունեցել ենք, դա Թուրք հայկական հաշտեցման հանձնաժողովն է, որի, ասենք, հետևում կանգնած էր Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտը, Վիեննայի դիվանագիտական ակադեմիայի քողի տակ, 2 տարի այդ երկխոսությունը գնաց, արդյունքում դիմեցինք մի մարմնի, որը այսպես կրավորական որոշում կայացրեց, որ հանցակազմին 1948 թվականի ուրեմն կոնվենցիայի համապատասխանում է, այն ինչ տեղի է ունեցել 15 թվականին, բայց հետադարձ ուշ ունենալ չի կարող եւ Թուրքիայի Հանրապետության պատասխանատվության չի կարող ենթարկվել։ Այսինքն, ասելիքս այն է, որ եթե երկխոսությունը, այս իմիտացիան, բերելու է նրան, որ շատ երկրներ մատնացույց անելով այս երկխոսությունը մի կողմ են քաշվելու եւ ժամանակը շարունակելու է աշխատել մեր դեմ, նման երկխոսությունը անշուշտ վտանգավոր եւ վնասակար է։ Բայց եթե մենք պետք է աշխատենք թիրախային իսկապես մատնանշելով մարդկանց, ովքեր իրենց կենսագրությամբ, իրենց ազնվությամբ մի քանի անգամ ապացուցել են, հա, իրենց սկզբունքայնությունը, սա էլ խնդիր է։ Այնպես որ նման, ուրեմն, երկակի խնդիրներ կա եւ պետք է շատ զգուշ լինել, ուրեմն, այս ոլորտի մտավորականության հետ աշխատանք։ Ես մի փոքր հավելում անեմ, եթե կարելի է։ Ես խնդրում եմ, նայեք, ասեք, թե ինչպես մի փոքր հավելում կարող եմ անել։ Ոչ մասնագետների համար շատ հստակ մի տարբերակիչ հանգամանք էլ կա։ Նրանք, ովքեր շատ քարոզված են, PR արված են Թուրքիայում, մեծ մասամբ բացի Զարաքոլուից, օրինակ, մեծ մասամբ հենց գտնվում են իշխանական քարոզչական դաշտի այս սցենարի մեջ։ Կարող է եւ իրենք չեն էլ գիտակցում, բայց մեծ մասամբ այդ սցենարի մասն են կազմում։ Իսկ այն անկերտ մտահոգությունները, որոնց պարոն Ախոյանը գիտի, ասենք օրինակ Սայիդ Չեթին օղլուն, երբեմն անգամ գիտաժողովի մասնակցելու ճանապարհային տրանսպորտային միջոցներ հոգալու խնդիր է ունենում, ի տարբերություն այն մտավորականների, որոնք Անկարայում ներկային են, պարտադիր այդ պալատական մտավորականները, պարտադիր ինքնաթիռի բիզնես կլասով պետք է թռչեն, հյուրանոցում անպայման լյուքսում պետք է ունեն, իսկ անկեղծ մտավորականները, ուղղակի իրոք մի օր հետաքրքիր կլինի Թուրք, եթե մտավորականներ կան անկեղծ, տեսնել նույն ձեր այս հաղորդման շրջանակներում նրանց վերաբերմունքը հենց իրենց գործընկեր մտավորականների, եւ կտեսնեք, թե ինչ մեծ տարբերություն կա։ Իրոք մտավորականի, որը փորձում է
թեկուզ այս փակ պայմաններում արխիվներից ինչ որ նյութեր հանել, ինչպես Սահիթ Չետինոգլուն հրապարակել եւ այն այսպես ասած գովերքված մտավորականներին, որոնք քարոզվում են, ուռճացվում են եւ այստեղ գալիս են ուղակի մի հայտարարություն են անում ցեղասպանություն բառը օգտագործելով եւ ասում են, գիտեք ինչ, ներողություն բարոյական ասպարեզում եւ վերջ, դրանից այնքան ոչինչ չի լինելու։ Մեր վերաբերմունքը որը պետք է լինի այս դեպքում, պարոն Ախայան, ասացեք։ Այստեղ ես ուզում եմ իսկապես ճիշտ վերլուծության համար իմ լավ ընկերներին շնորհակալություն հայտնել, որովհետեւ սա առաջի անգամ, երբ որ մի հարցի շուրջ բոլորս նույն կարծիք ունենք, ես համամիտ եմ ձեզ հետ, պարոն Մելքոնյան, իմ սիրելի ընկեր, ուրեմն տեսեք, նույն Սահիթ Չատինոգլուն, երբ որ ես մի օրինակ բերեմ, Անկարայում, երբ որ մենք ֆորում էինք կազմակերպել հրանդիքի իսպանության 7-րդ տարելիցի կապակցությամբ, դալիճում հայտնվեցին այնպիսի մարդիկ, հիմա անուններ չտամ, մեկի անունը, ասեք Բասկը Նորան, դու գիտեք, Աչակողմյան ինքը նաև հրապարակախոս քաղաքական գործիչը, եւ վերջում վեճ ստացվեց, ուրեմն այնտեղ ձևակերպում կար 11 կետանոց, ուրեմն որոշում պիտի ընդունվեր, ուրեմն հայտարարության վերնագիրը դնելու վեճ առաջացավ Սայդի եւ Բասկը Նորանի միջեւ, եւ այդտեղ մենք հասկացանք, թե ով ով է հենց իրենց մեջ։ Դուք շատ ճիշտ եք, պետք է իսկապես մենք տարբերենք, այ հիմա նույն ինդիկատորը այստեղ ապրիլի 24-ից մի քանի օր մենք մեր ցեղասպանության հարյուրամյա տարելիցի ուրեմն շրջանակներում հրավիրված են բավականին մարդիկ, ուրեմն ցանկացողները շատ-շատ էին։ Իհարկե մենք ընտրեցինք ում ենք հրավիրելու եւ մնացին ընդամենը 5 հոգի, որոնք էլի գալու են, էլի ոնց իրենց պահել են այս բարդ իրավիճակում, այսօր գիտենք Թուրքիայի մասին բավականին պայթյունավտանգ վիճակ է, որտեղ իսկապես իշխանությունը ցայտնոտի մեջ է եւ կարելի է ասել վիրավոր գազանի պես ուղակի սենց գոռում, գոչում, ողորմում եւ այլն։ Ազնիվ մտավորականները, այսքան փորձված են արդեն, որ ազնիվ մտավորականները շատ լավ։ Ես մի նաեւ օրվա թեմայի հետ կապելով, հա, Հռոմի Պապի, այդ մի կարևոր դիտարկում եմ ուզում անել, ինչ որ ինձ հիմա այս պահին տեսանելի է Թուրքիայում։ Երբ որ վիճակը կայուն էր, այսինքն երբ որ Թուրքիան այսքան միջազգային ասպարեզում այսքան հարվածներ դեռ չէր ստացել, թուրքական քարոշչա մեքենան, թուրքական այս շոուն շատ հանգիստ պայմաններում, հանգիստ մթնոլորտում շարունակվում էր, եւ մենք շաբաթում եք կարող ենք տեսել եւ մամուլի միջոցներում տարբեր մտավորականների անդրադարձներ եւ տարբեր կոնֆերանսների անցկացում եւ այլն, եւ թվում էր, ներկայացում էր, որ սա տոլերանտ Թուրքիան է, սա հանդուրժող թուրքական իշխանություններն, այ տեսեք Հայազգի Էթին Մահճուպյանի նշանակում են վարչապետ, վերադարձնում են ինչ-որ գույք եւ այլն եւ այլն։ Հիմա այս պահին ինչ է կատարվում այս մի քանի օրվա ընթացքում Հռոմի Պապի հայտարարությունից հետո։ Ուրեմն, ինչպես ասացի, այդ հայտնի մտավորականները դեռևս չեն արտահայտվում։ Նախատեսված էր գիտաժողով ապրիլի 26-ին համալսարանում, Բելգիա համալսարանում պետությունը արգելեց այդ գիտաժողովը։ Արգելեց, այսինքն պատկերացեք, պետությունը խառնվում է գիտական ասպարեզի աշխատանքներին, ինչպես օրինակ Հայաստանում չենք կարող պատկերացնել, որ պետությունը արգելի պատմության ինստիտուտում անցկացնել մի գիտաժողով։ Ուրեմն պետությունը արգելեց եւ այսօր արդեն տարածված է, որ նպատակը հարմար չէ մասնավոր համասարան անցկացնել, վերնագիրը կարծեմ ցեղասպանության հարցի ընկալումներ եւ այլն եւ այլն։ Այսօր թուրքական մամուլում բավական կարող ենք ասել գրաքննությունը ակտիվացած է, այսօր արդեն Էթիեն Մահճուպյանին ազատում են վարչապետի վարչապետի խորհրդականի պաշտոնից եւ այսպես պրոցեսներ է գնում, եւ սա է իրական Թուրքիան, սա է իրական թուրքական իշխանությունը, եւ այսպես կոչված իրենց տոլերանտությունը Հռոմի Պապի այս ուղերձով փլուզվեց նաեւ այդ ամբողջ թուրքական կեղծ շոուն կապված իրենց հանդուրժողականության հետ։ Եվ իրոք, եթե հիմա մենք ուզում ենք տեսնել իրական Թուրքիան, ապա հիմա պետք է տեսնենք, թե ինչ է կատարվում, եւ հենց սա էլ այն ինդիկատորն է լինելու, որ մենք հասկանանք, թե ի վերջո ինչ պետության հետ գործ ունենք եւ ձեր ասած ինչ մտավորականների հետ ենք շփվում եւ ինչ գիտնականների։ Համարոքյան, շարունակություն, որպես ասացեք, խնդրեմ, Էրդողանը իսկապես այն ինչ որ պարոն Մելքոնյանը ասաց, այդ ներսում այդ, հա, հիստերիկ որոշումներով պահվածքը, բայց նաեւ շատ կոշտ հայտարարություններով հանդես եկավ, եւ Հռոմի Պապի հասցեին կոշտ հայտարարություններ հնչեցրեց, եւ Եվրախորհրդարանի ընդունած բանաձևի հետ կապված արդ, այսինքն ո՞րն է քաղաքականությունը, Թուրքիայի արտաքին քաղաքականությունը այսօր ձեզ համար ընկալելի է, տեսանելի է, թե ոչ։ Տեսեք, Թուրքիայի Հանրապետությունը, ուրեմն երկբևեր աշխարհի փլուզումից հետո սկսեց բավական ինտենսիվ, ագրեսիվ արտաքին քաղաքականություն,
Եվ փորձում էր զբաղեցնել այն վակում, այն բացը, որն առաջացավ խորհրդային միության փլուզումից հետո, մասնավորապես մեծ ակտիվություն էր դրսևորվում եւ միջինասիական հարաբերություն եւ մեր տարածաշրջանում փորձելով ուրեմն թուրքախոս ժողովրդների վրա խաղարկելով, ինչ որ խոստումներ տալով, այդ թվում նաեւ տնտեսական, ուրեմն զբաղեցնել այդ վակումը։ Եվ այդ քաղաքականության այսպես նախերգանքը, որի մասին ես ասացի, ըստ էության շարունակական է նաեւ այսօր։ Եվ մենք տեսնում ենք մի հարևանի մեջ, որը բավական ամբիցիոզ, բավական ուրեմն այսպես հերու գնացող ծրագրեր է մշակում, որպես ուղղություն արտաքին քաղաքականության հրճակելով նեո-օսմանականությունը, այսինքն առնվազն Օսմանյան կայսության նախկին տարածքի վրա ազդեցություն տարածելու այդ ձգտումները, որը ուրեմն հրճակվեց, եւ մենք այսօր տեսնում ենք պրակտիկ քայլեր, ակտիվ ներխուժում արաբական աշխարհի կյանքում, սիրիական ճգնաժամի մեջ, Իրաքի գործերին ակտիվ մասնակցության փորձեր եղան։ Ի դեպ ասեմ, որ այս ակտիվությունը, ուրեմն Թուրքիայի Հանրապետության, վերեց որոշակի կարծրատիպերի փլուզման։ Օրինակ, մեր մոտ, նաև մեր հասարակության մեջ տարածված է այն տեսակետը, որ ամենազոր, ամենաուժեղ թուրքական դիվանագիտություն կա, որը ոչ մի պարտություն չի կրում եւ այսպես հաղթարշավով լուծում է իր խնդիրները։ Եթե սա վերաբերում է ուրեմն Մուստաֆա Քեմալի ժամանակաշրջանի, գուցե կարող ենք համաձայնվել, որովհետեւ իսկապես շատ ճկուն քաղաքականության միջոցով կարողացավ եւ արևմուտքից եւ բոլշևիկներից ստանալ այն ինչ որ ուզում էր, բայց այն ժամանակ իրավիճակը լրիվ այլ էր։ Հիմա շատ բան է փոխվել եւ կարծում եմ, որ առնվազն 3 ակտիվ դերակատարների հետ այսօր Թուրքիայի Հանրապետության հարաբերությունները գնալով սրվում են։ Սրվում են նախ եւ առաջ այն պատճառով, որ Թուրքիան ունի անսահման ամբիցիաներ։ Օրինակներ կարելի է բերել, մի քանի օրինակ։ Օրինակ, Ռուսաստանի հետ հակամարտության կարևոր խնդիր կարելի է համարել հենց սիրիական ճգնաժամը։ Հիշում ենք նաեւ, որ քեսաբի դեպքերը Ռուսաստանը ուրճացնելով փորձում էր որպես հերթական ցեղասպանություն ներկայացնել։ Իրաքյան Քուրդիստան ներխուժելու այսպես անթաքույտ ձգտումը հանգեցրեց Միացյալ Նահանգների հետ լուրջ սրման հարաբերությունների, նույնը կարելի ասել թուրք-իսրայելական հարաբերությունների սրման մասին, իսկ Կիպրոսի խնդիրը մշտապես արճակատման խնդիր է Եվրամիության եւ Թուրքիայի։ Օրինակներ շատ կարելի է բերել։ Հիմա մեր ինստիտուտում, մեր բաժնում կոնկրետ այս տարի մենք զբաղվում ենք մի հետազոտությամբ, փորձելով իսկապես խորքային ուսումնասիրություն կատարել, թե ինչպիսին են իսկապես Թուրքիայի Հանրապետության հարաբերությունները այս 3 ուժային կենտրոնների հետ, որքան են խոր այդ հակասությունները եւ ինչ կարող ենք մենք ստանալ այդ հակասություններից, այդ թվում նաեւ հայոց ցեղասպանության հիմնախնդիրը ավելի պրակտիկ դաշտ տեղափոխելու հետ կապված։ Կարծում եմ, սա շատ հետաքրքիր ու լուրջ ուրեմն հարցադրում է, որովհետեւ ինչքան էլ մենք խոսենք իրավական դաշտ հարցը տեղափոխելու մասին, այդ մասին վերջերս եւ հայ քաղաքական էլիտան է եւ գիտնականներն են բոլորը միաբերան խոսում են այդ մասին հիշատակում կա նաեւ ուրեմն հունվարի 29-ի հռչակագրի 6-րդ կետում, բայց բոլորս հասկանում ենք, որ միջազգային իրավունքը ինքը կատարյալ չէ և այն սպասավորն է մեծ քաղաքականությամբ։ Բազմաթիվ օրինակներ կարելի է բերել, երբ միջազգային իրավունքի նորմերն ու սկզբունքները ծառայեցվում են գերտերությունների շահերի համար, փորձելով արդարացնել նրանց քաղաքական շահերն ու նպատակները։ Այս իմաստով մեր պատկերացմամբ, մինչև մենք չհասկանանք քաղաքական ամբողջ այդ համայնապատկերը և այն, ինչ կատարվում է մեր տարածաշրջանում և գլոբալ առումով, նման իրավական գործընթաց սկսելը շատ վտանգավոր ու ռիսկային է։ Հիմա այսօր Էրդողանի քաղաքականությունը անցալելի է, թե չէ, տպավորությունը կարծեք Էրդողանը իրեն մեկուսացնում է կամ չի մեկուսացնում։ Տպավորությունը, որ արևմուտքի հետ կան խնդիրներ, բայց փորձում է հարաբերությունները այլ դաշտ տեղափոխել Ռուսաստանի հետ, հա, այնտեղ որոշակի։ Եվ ամենացայտուն օրինակը գազային պայմանագիրը Ռուսաստանի հետ այդ կնքելու գործընթացը հանգեցրեց նոր սրման հարաբերությունը Եվրոմիության եւ Միացյալ Նահանգների, որտեւ մեկուսացման քաղաքականությունը, որ նրանք փորձում էին էներգետիկ դաշտում ապահովել Ռուսաստանի համար, Թուրքիան, որը համարվում էր իրենց դաշնակիցը, ՆԱՏՕ-ի անդամ պետություն, Միացյալ Նահանգների ավանդական դաշնակիցը, Եվրոմիության անդամության թեկնածու պետություն, ինքը այդ ամբողջը մի կողմ դրեց եւ փորձեց օգտվել դիվիդենդներ վաստակել Ռուսաստանի վիճակից եւ ստեղծված քաղաքական իրավիճակից։ Այսինքն սրանք խնդիրներ են, որ լուրջ ուսումնասիրության կարիք ունեն եւ դրանց պրակտիկ օգտագործման հնարավորությունների վերհանման խնդիր կա մեր համար, Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի շահերի իրավունքների պաշտպանության համար։ Բարձր պարոն Ախոյան, ուզում եք արձագանք։ Այո, ես ուզում եմ նորից վերադառնամ, ուրեմն
ոչ գեոպոլիտիկային, ասենք աշխարհի բոլոր այդ իհարկե դրանք լուրջ քաղաքական, ասենք թելերով միմյանց կապված խնդիրներ են, հա, բայց կուզենամ նորից ես անդրադառնամ ներքաղաքական խնդիրներին Թուրքիայի։ Այսօր սա իմ տեսակետն է, որ Թուրքիան հայտնվել է շատ ծայրահեղ վատ վիճակի մեջ։ Ուրեմն Թուրքիան տեսեք ինչ պետություն է, նա նման է մի հիվանդ մարդու, որը լավ շորեր է հագել ընդամենը։ Նա ներքին այնպիսի խնդիրներ ունի, որոնց դիմակայելը ուղղակի դարել է օրանսական խնդիր, հա, դա քրդական հարցն է, մնացած ազգերի հարցն է, եւ այլն եւ այլն։ Ուրեմն այս պարագայում ինչ էի նկատում ես, որ հայկական ինքնության ստեղծման հարցը տարածաշրջանում իրենց դարել է ձեռնատու մի կողմից, միգուցե դարել է, միգուցե նորից պիտի շարունակվի, ինչ առումով նրանք բոլորը հասկանում են, որ հայերը կոտորվեցին, բնաջնջեցին, ցեղասպանվեցին, ունը զրկվեցին, հայրենը զրկվեցին, հա, եւ ստեղծվեց 40 միլիոն քուրդ, որը այսօր գիտ բռնել է իր կոկորտից, հա։ Քրդերը իրենց կողմից հասկանում են, որ առանց հայի, ինչպես իրենք են ասում, միշտ ասում են, դուք այն գեղեցիկ ծաղիկն էիք, որոնք որ փոխվեցին եւ արտաքսվեցին այս գեղեցիկ դաշտից, առանց ձեզ մենք մնացել ենք այստեղ, իրենք էին, հա, դե իրանք ասում են դրա մասին, չեն թաքցնում, ասում են մենք էլի անուններ չտանք, բազմաթիվ անուններ կարող ենք տալ։ Ուրեմն տեսեք, Թուրքիան մի կողմից քայլ է անում աշխարհին ներկայանալ որպես դեմոկրատ, ցիվիլ, ժամանակակից երկիր, հա, որովհետև ունի հզոր տնտեսություն, իսկ իրան թվում է, թե տնտեսյապ ամեն ինչ կարելի է անել։ Իհարկե, մենք գիտենք դրա դառը փորձել ունենք, երբ որ տնտեսական շահերը ավելի բարձր են գնացել, քան մարդկային արժեքները կամ բարոյականությունը։ Մենք դրա դառը փորձը, ովով մեր ազգը շատ լավ ունի եւ հարուստ է ցավոք սրտի այդ փորձով, տեսեք, մյուս կողմից ինքը չի կարողանում լուծի ներքաղաքական խնդիրները իրեն։ Եվ այսօր մենք չպիտի մոռանանք, որ պետք է ունենանք ազգային ծրագիր, անկախ նրանից, ինչ քաղաքականություն գվարի Թուրքիան, ինչ քաղաքականություն գվարեն աշխարհի բոլոր հզոր երկրները, մենք պետք է ունենանք մեր ծրագիրը։ Եվ պիտի առաջնորդվենք այն սկզբունքով, որ ամեն մի հայ պետք է իմանա իր անելիքը, անելիքներ շատ կան, օրինակ մի բան ասեմ, կարող է ուրիշ թեմայի եմ անցնում, բայց ամենայն դեպս անընդհատ կարելի է մտքեր արտահայտել։ Շատ խանդավառված չեմ աշխարհի գերտերությունների կողմից ճանաչման խնդրի շուրջ եւ այլ եւ այլ, որովհետեւ մենք էլի այդ դառը փորձ ունենք, երբ որ հարցը մեզ թվացել է թե լուծված, հա, բայց տեսել եք, որ ընդամենը հայտնվել ենք խաղից դուրս վիճակում կամ հայտնվել ենք մեր խնդիրների առաջ մենակ։ Եվ այդ առիթով կարծում եմ, որ լուրջ անելիքներ ունենք։ Եվ եթե թեման չեմ էլի շեղում, Շաբարի փաստը պարոն Ախոյան, ես մենք իսկապես քիչ ժամանակ ունենք, մեր մյուս թեմային եմ ուզում անդրադառնալ, վարդապետ Քրիստոնյաների հետ կապված, ովքեր եկան Թուրքիային, Քրիստոնյա էին, սա արդեն մի քիչ հակասական էր, բայց ուրախացնող կարծում եմ։ Այս դաշտում որևէ գործակցություն նաև հանրության գիտակցության վրա ազդելու տեսնում եք, թե չեք տեսնում։ Գիտեք, շատ վաղուց խոսում եմ մուսուլմանացած հայերի խնդրի մասին, որ կան մի քանի միլիոն հայեր, որոնք ժամանակին ստիպողաբար ընդունել են մուսուլմանություն, բայց փորձում են վերադառնալ իրենց ազգային ինքնությանը, փորձում են նորից քրիստոնեություն ընդունել։ Այս առումով կարծում եմ, որ եւ պատրիարքական փոխանորդ Արամ Սրբազանը մի քանի անգամ արտահայտվել է, որ շատ զգացական եւ շատ նուրբ հարց է, բայց անշուշտ հարցը օրակարգային է եւ պետք է լուծումներ գտնել, փորձել այդ մարդկանց մեջ իսկապես զարթնեցնել հայկական ինքնությունը, եւ եթե ցանկություն ունեն, ապա նաեւ քրիստոնեություն ընդունեն։ Այսօր իրավիճակը իսկապես շատ դժվար է, այն իրավիճակը, որ մենք ընկալում ենք Հայաստանից, շատ ավելի թեթև է երևում, բայց այնտեղ մարդիկ, ովքեր որ ապրում են Թուրքիայում, եւ մեր պատրիարքարանը եւ մեր համայնքի անդամներ, իրենք ամենօրյա զգում են ամեն վարքյան այդ ճնշումները։ Բայց ես կարծում եմ, որ այնուամենայնիվ տեղեկատվական այս հոսքի մեջ կամաց կամաց նաեւ պիտի շատ-շատ մարդիկ գտնեն իրենց ազգային ինքնությունը, եւ նաեւ ինքնության այդ գտնելու ճանապարհներից մեկն էլ նաեւ մայր եկեղեցու գիրկը վերադառնալն է։ Ես կարծում եմ, որ մեր եկեղեցին պիտի որոշակի ռազմավարություն նաև որդեգրի, այո, որ որոշակի անելիքներ ունի այս ուղությամբ, որպեսզի մենք կարողանանք իսկապես ճանապարհներ գտնել այդ մարդկանց մեջ հայությունը նորից
արտնասնելու նրանց իրենց ազգային ինքնությունը ճանաչեցնելու համար, բայց սա կրկնում եմ, սա շատ դժվար ճանապարհ է եւ ինքը պահանջում է շատ լուրջ աշխատանք եւ զգացական արտահայտությունները այստեղ ավելորդ են կարծում։ Թուրքերը, որոնք քրիստոնյա են դարձել, կարող են այս հարցում օգտակար լինել, թե ոչ։ Իհարկե կարող են։ Այսինքն թուրքերը, որոնք մի շաբաթ առաջ Երևանում էին եւ ծիծեռնակավերթում խոնարհվեցին ու գոնե իրենց անունից հասկանալի է ոչ պետության ներողություն խնդրեցին հայ ազգին։ Ամեն դեպքում իբրև քրիստոնյաներ ունեն նույն արժեքային համակարգ, իսկ արժեքային այդ համակարգի կերում արդեն իսկ նշանակում է, որ պետք է նրանք ջատագովը լինեն արդարության, դատապարտելով նմանատիպ ոչրագործությունները կամ այն բաները, որոնք կատարվում են Թուրքիայում։ Ես այստեղ ավելի շատ տեսնում եմ, որ մենք ինքներս մեր մեջ պիտի ավելի զորեղացնենք, զորեղ լինենք մեր հայրենիքում։ Ես ցեղասպանության որպեսի մենք չապրենք նմանատիպ իրադարձություններ, ըստ իսա իմաստն է, մենք պետք է ունենանք հզոր հայրենիք, որովհետև մենք այլ հայրենիք չունենք։ Այս հողն է, որի մեր նախնիները իրենց արյունն են թափել, եւ այս հողը իսկապես զորավոր է։ Եթե մենք ցանկանում ենք, որպեսի նմանատիպ դեպքեր չկրկնվեն մեր պատմության ընթացքում, ամեն մի հայ պիտի ունենա պատասխանատվությունը եւ գիտակցությունը զորացնելու մեր հայրենիքը։ Կարծում եմ, որ հարյուրամյակի այս տարելիցը պիտի նաև ազդակ եւ խթան հանդիսանա, որպեսզի մենք ի վերջո հասկանանք, երևի թե հերիք է, որ մենք այլ երկրները շնասնենք։ Ժամանակն է, որ մենք ձերբազատնենք մեր քաղաքական, անձնական եւ այլ կողմնորոշումներից եւ ամեն ինչ անենք, որպեսզի հզորանա մեր հայրենիքը, որտեւ հայրենիքի հզորությամբ է նաև պայմանավորված մեր սփյուռքի գոյությունը։ Մինչեւ ամփոփելը եւս մի հարց կուզեի քրիստոնեական դիտանկյունից, ներողամիտ պետք է լինել թուրքերի նկատմամբ, թե չէ։ Ես դեռ շատ զգայուն հարց եմ տալիս հիմա, որովհետև գուցե քրիստոնեական տեսանկյունից այո պետք է ներել, որովհետև քրիստոնեությունն ասում են ներիր, բայց ազգային պատկանելության դիրքերից բավական բարդ խնդիր է։ Այո, բայց քրիստոնեությունը նաև ասում են ներիր այն մարդուն, որը որ ապաշխարում է։ Եթե նրանք ապաշխարեն իրենց սխալները, իրենց մեղքի գիտակցության բաժինը հասկանան, եւ նաեւ ապաշխարությունը մի գործընթաց է, որտեղ վերջին հանգրվանը նաեւ հատուցումն է, ես կարծում եմ բնականաբար մենք այլ դիրքորոշում կունենանք։ Շատ բարի։ Մամելքոնյան, ճանապարհը պետք է ասեք, որտեղ արդեն ավարտում ենք, նաեւ ասեք, որ ճանապարհով պիտի գնանք, որտեղ ամեն դեպքում 100 ռամյակը դա ոչ թե այսպես ասած ավարտն է, ինչպես ժամանակին ասում են, որ 100 տարուց հետո էլ բան չի լինելու, այլ երևի թե մի նոր հանգրվան ու նոր սկիզբ հայդատի պայքարի։ Ես կարծում եմ, նախ մի քանի դիտարկում եմ ուզում անել, առաջինը, որ ինչ որ հայերի վերազարթոնքի եւ այլն հետ խոսում ենք, մենք պետք է նաեւ իսլամացած հայերի հետ կապված մենք պետք է նաեւ գիտակցենք, որ այդ հարցում եւս թուրքական պետության, քարոշչության դերը կան, եւ պարոն Ախյանը շատ լավ գիտի, որ կան այսպես ինքնահռչակ հայեր, որոնք մասն են կազմում թուրքական քաղաքականության, եւ դրանց նկատմամբ նույնպես մենք պետք է խիստ զգուշավոր լինենք։ Պետք է տարբերակել ճիշտ հայերին։ Դրա համար բարձրապես խոսք ընդհատեմ, դրա համար պատրիարքարանը շատ զգուշ է այս հարցում, որովհետեւ բազմաթիվ նամակներ են գրվում մարդիկ, որոնք որ ցանկություն են հայտնում չլինելով անշուշտ իրենց ազգային պատկանելությամբ, այ ուզում են մկրտվել, եւ դրա համար շատ զգացական հարց է պետք է մկրտվել, այլև հենց այդպես իսլամ հայ որակավորմամբ նաև ստեղծում են հայրենակցական կազմակերպություններ եւ այլն, նույնպես այստեղ այցելում են, պետք է զգուշ լինենք։ Ինչ վերաբերում է Թուրքիայի քրիստոնյաներին, ապա ես պետք է նաև նշեմ, որ Թուրքիայում ավանդավորական տարբեր կազմակերպություններ են գործում, որոնք ունեն հետևորդներ, եւ քրիստոնյա երբեմն կոչվում են նաև տարբեր աղանդների հետևորդները, եւ վերջին տվյալներով Թուրքիայում բացահայտ քրիստոնյաները շարունակում են մնալ խիստ փոքրամասնություն, այսինքն նրանք չեն կարող որոշիչ դեր ունենալ, նաև այդ եղեռնի հուշարձան այցելած քրիստոնյա թուրքերը չեն կարող որևէ դեր ունենալ թուրքական հասարակական զարգացումներում։ Ինչ վերաբերում է քրիստոնեաբար ներելուն, ապա ես կարծում եմ այստեղ երևի հիշենք Նժդեհին, որը ասում է «պատժիր, հետո ներիր»։ Երևի թե սա ավելի այսպես մեր այս խնդիրներին, պատժիր, այսինքն թող ապաշխարի արդար իրող, ես հիշում եմ, որ Քրիստոս ասում է «ներեցեք ձեր թշնամիներին եւ աղոթեք ձեզ անիծողների համար»։ Ես ապաշխարությունը գործընթաց է, որը նաեւ այսպես է հիշում հաստատ, Աստվածաշնչում իմիշելով գրված է «ներեցեք ձեր թշնամիներին»։ Մենք ներեցում ենք, ներեցինք թուրքերին 1896-ին, հետո ներեցինք 1909-ին քրիստոնեաբար, եւ հետո այլևս չենք չկարողացանք ներել 1915-ին, որովհետեւ ֆիզիկապես ոչնչացվեցինք։ Ինչ վերաբերում է ճանապարհին, ապա ես
կարծում եմ, որ այո, հայոց ցեղասպանության հարյուրամյակը ամեն ինչի վերջը չէ, այլ ընդհակառակը մի հետաքրքիր փուլի սկիզբն է, եւ պարոն Մարոկյան այդ մասին ոչ միայն տեսական, այլև գործնական բավական լուրջ ուսումնասիրություններ է արել, ես կարծում եմ, որ մենք պետք է հարցը իրոք տեղափոխենք իրավական դաշտ, եւ մի ամբողջ այսպես հարցերի սպեկտրով մենք պետք է գնանք առաջ, այդ հարցերի սպեկտրի մեջ կարող է լինել միջազգային ճանաչման շարունակում, այսինքն մենք չպետք է դադարեցնենք, եւ եթե նկատում եք այս օրերին պետություններ կան, որոնք վերահաստատում են, հա, օրինակ Արգենտինան վերահաստատեց, որ ինքը ճանաչում է հայոց ցեղասպանությունը, այսինքն երևի թե թարմացումը պետք է։ Երկրորդը, որ մենք պետք է շարունակենք աշխատել թուրքական հասարակության հետ, որպեսզի ավելանան այն մարդիկ, որոնք գիտակցում են հայոց ցեղասպանությունը, եւ միջազգային ճանաչումը նաեւ կարող է նպաստել դրան, քանի որ թուրք շարքային քաղաքացու համար շատ մի կարևոր ստիմուլ է, որ Հռոմի Պապը, որը համաշխարհային ճանաչում ունեցող անձ է, ճանաչում է հայոց ցեղասպանությունը, տա Եվրոխորհրդարանը ճանաչում է հայոց ցեղասպանությունը, եւ սա շարքային թուրքի կամ քրդի համար իրոք կարևոր է, այսինքն այս ուղղությունը նույնպես պետք է շարունակենք, եւ շարունակենք այն գիտակցման, որ ցեղասպանությունը հանցագործություն է, ցանկացած աշխարհում հանցագործություն ունի իր տրամաբանական շարունակությունը, պատիժ եւ փոխհատուցում։ Մենք թեկուզ հիմա շատ իրատեսական չլինի մեր հողային պահանջատիրությունը, մենք առնվազն մեր գաղափարախոսական դաշտում պետք է պահենք պահանջատիրական մեր ուրեմն պահանջները եւ այդ ուխտը, եթե կարելի ասել, եւ նաեւ իրավական դաշտում կարողանանք շատ կիրթ իրավական առումով գրագետ ձևակերպումներով հիմնավորված ունենանք թղթածրար, դրա համար նաև գիտական աշխատանքները այս ուղղությամբ պետք է շարունակվեն։ Պարոն Մարոկյան, շնորհակալ եմ, պարոն Մարոկյան, կարճ խնդրում եմ, մենք ժամանակ չունենք։ Ես միանում եմ այն ամենը, ճանապարհը ուրեմն իսկապես այն է, որ նախանշվել է հունվարի 29-ին, դա ազգային կոնսոլիդացիան է, հստակ դերաբաշխումն է Հայաստանի Հանրապետության եւ Սփյուռքի մեր համայնքների, մեր լոբիստական կառույցների, կարծում եմ, որ Ռոմի Պապի ուրեմն արած հայտարարությունները նման հստակ դերաբաշխման արդյունք էր, երբ Մխիթարյաններն էլ իրենց դերակատարումը ունեցան, մեր դիվանագիտական ներկայացուցիչներն էլ։ Նաև շատ կարևոր է հասկանալ, թե ի վերջո հայոց ցեղասպանության հետևանքների հաղթարում ասելով մենք ինչ ենք հասկանում, ինքներս մեզ համար հասկանանք եւ իլուր աշխարհի դա հայտարենք, որովհետեւ յուրաքանչյուր հայի համար հետևանքը ցեղասպանության յուրովի են կալվում։ Մեր պատկերացմամբ 5 հիմնական վնաս, կորուստ եւ հետևանք կա։ Դա ուրեմն հայրենազրկումն է, մարդկային կորուստները, պատմամշակութային ժառանգության կորուստը, նյութական կորուստները եւ ուրեմն հոգեբանական հետևանքները, հոգեկան խեղումները, պետք է գնալ դրանց վերա։ Բոլոր այս 5 ուղություններով մենք պետք է մեզ համար հստակեցնենք, թե ինչ ենք մենք պահանջում, ինչ ենք մենք ակնկալում, որպեսզի այդ փաթեթը, թղթածրար ասենք, թե ինչ ասենք, իրավական հիմնավորումներով կարողանանք հրապարակել, որ ազգային միասնական մոտեցում լինի, որ յուրաքանչյուր մեկը չկանգնի ու ասի մենք պահանջում ենք ենթադրենք Թուրքիստով Հայաստան կամ այն Արարատ լեռը։ Շնորհակալ եմ, պարոն Ախմեյան, կարճ խնդրեմ։ Ես կուզենամ անդրադառնամ այն հարցի, թե արդյոք ներելու եք։ Կարճ խնդրում եմ, շատ ուտեվ իսկապես ժամանակ չունեմ։ Ասեմ, ես կներեմ այն թուրքին կամ այն Թուրքիայի քաղաքացունով կկանգնի իմ կողքը։ Եվ ասեմ, այդ ճանապարհը հետեւյալն է, գործի ճիշտ բաժանում՝ քաղաքականություն եւ դիվանագիտություն։ Ես գնալու եմ ժողովրդական դիվանագիտության հետևից, շարունակելու եմ մշակութային ծրագրերս եւ մի վարկյան չեմ դադարելու, ասեմ, հենց ապրիլի 26-ին, 27-ին արդեն ունեմ միջոցառում։ Շատ բարի, դա էլ է ճանապարհ, Վարդապետ, ասեք ճանապարհ։ Բանաստեղծներից մեկն ասում է, որ երբ որ Քրիստոս խոսում էր ներելու մասին, այն ժամանակ թուրքերը չկային, սա է միջալով։ Ես տեսնում եմ Իսահակյան, այո, ես կարծում եմ, որ մեր ճանապարհը հետևյալը պիտի լինի։ Մենք ամեն ինչ յուրաքանչյուր հայ պիտի անի, որպեսզի մենք հզոր հայրենիք ունենանք, որովհետև հզոր հայրենիքով է պայմանավորված շատ բաներ։ Եվ կարծում եմ, ամեն ինչ պիտի անենք, որ այն հաղթանակը, որ մենք ձեռք բերեցինք Արցախյան հերոսամարտում, ես կարծում եմ, Արցախյան հերոսամարտը շտկեց հայ մարդու մեջ կցեղասպանությունից հետո, ապրելու այդ զգացողությամբ եւ հզոր հայրենիքի միջոցով բոլոր մեր ուժերը, որ մենք ունենք նաև Սփյուռքում, օգտագործելով հասնելու իսկապես այս խնդրի արդարացի լուծմանը, որովհետև տեսեք 100 տարի է անցել,
բայց մենք դեռևս խորությամբ չենք ընկալում, թե մենք ինչ ենք կործրել։ Մենք միայն տարածք չենք կործրել, մենք կործրել ենք հսկայական մշակութային ժառանգություն, հազարավոր եկեղեցիներ, սրբություններ, մեր մեծերի, մեր նախնիների գերեզմանները այսօր չկա, շատ բան ենք մենք կործրել, բայց մենք պիտի հասկանանք, որ անցյալից դասեր քաղելով պիտի շարժվենք դեպի ապագան, երբեք մեր անցյալը չմոռանալու։ Շնորհակալ եմ, պարոնակ, ձեր ժամանակի և ձեր օգտակար տեսակետների համար, այսպիսին էր այսօրվա ճանապարհը, միացեք մեր քննարկումներին, յուրաքանչյուր շաբաթ ժամը 19:30 առայժմ։